Բարևձեզ, դուք դիտում եք դիտակետը, այսօր իմ հյուրը հայկական ժամանակ օրաթերթի տնտեսական մեկնաբան Հայկ Գևորգյանն է, բարևձեզ Հայկ։ Բարևձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Հայկ, ձեզ հրավիրել ենք զրուցելու Ռուսաստանի նկատմամբ կիրառվող նոր տնտեսական պատժամիջոցների մասին, երեք Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման, այնուհետև Եվրամիությունը հայտարարություն տարածեցին, նշելով, որ իրենք պատրաստվում են սանկցիաների նոր փուլ կիրառել Ռուսաստանի նկատմամբ, Ուկրաինայի նկատմամբ իրականացվող քաղաքականության հետևանքով, և դրանք հիմնականում լինելու են ֆինանսատնտեսական։ Եվ ձեզ որպես տնտեսական մեկնաբանի հրավիրել ենք հասկանալու համար, թե ինչ հետևանքներ կարող է դե ունենալ ռուսական տնտեսության և դրանից բխող արդեն հայկական տնտեսության վրա։ Ռուսաստանի տնտեսության վրա հնարավոր ազդեցության տեսանկյունից իրավիճակը, ճիշտ ասած, այնքան էլ որոշակի չի։ Նույնիսկ ռուս փորձագետները, որոնք կենտրոնացած են ռուսական տնտեսության ցուցանիշների, միտումների ուսումնասիրության վրա, մինչև հիմա չեն կարողանում հստակ ասել, թե ինչպիսի ազդեցություն կունենան պատժամիջոցները Ռուսաստանի տնտեսության վրա։ Ազդեցություն կունենան միանշանակ, ընդ որում բացասական, բայց դրանց չափը, դրանց աստիճանը մի քիչ դժվար է գնահատելը։ Տպավորությունն այնպիսին է, որ Արևմուտքը դեռ ոչ թե սանկցիաներն է կիրառում, հա, պատժամիջոցներն է կիրառում, այլ Ռուսաստանը ուղղակի ցույց է տալիս, որ ինքը պատրաստ է պատժամիջոցներ կիրառել։ Ռուսաստանի տնտեսությունում սպասվող բացական երևույթները ընդ որում նույնպես դժվար է ասել, թե պայմանավորված կլինեն այդ պատժամիջոցներով, թե ոչ։ Խնդիրը ինչու՞ն է։ Ռուսաստանի դեմ Արևմուտքը լարվեց, այսպես ասենք, հա, Ռուսաստանի դեմ այս տարվա մարտից, երբ հայտնի դեպքերը Ուկրաինայում տեղի ունեցան, հա, խորացավ այդ իրավիճակը, այդ ժամանակ արդեն Ռուսաստանը տնտեսական ռեցեսիայի մեջ, լճացման մեջ էր, հա, այնտեղ զրոյական մոտավորապես տնտեսական աճ էր արձանագրվում ու արդեն մի քանի եռամսյակ դրանից առաջ։ Իսկ Ռուսաստանի պես երկրում, այսինքն զարգացող երկրներում 0.5 կամ 1% տնտեսական աճերը, դա հավասարազորեն տնտեսական անկման, դա եվրոպական երկրների համար, հա, որ 1.5% տնտեսական աճը արդեն լուրջ ինչ-որ ձեռքբերում է։ Իսկ Ռուսաստանի պես երկրների, նաև Հայաստանի, հա, զարգացող երկրները, այսպես ասենք, նրանց համար կարելի ասել, որ ինչ-որ ձևով աճը պիտի սկսվի 5-6%-ից սկսած։ Այնպես որ Ռուսաստանի տնտեսության վիճակը առանց այդ պատժամիջոցների արդեն այնքան, այսպես ասենք, բարվոք չէր մինչև այդ։ Ինչ կլինի, ինչպիսի ազդեցություն կունենա Հայաստանի վրա։ Ազդեցությունը այս դեպքում նույնպես կարող ենք ասել միանշանակ, որ կլինի։ Ուրախալի է դա, թե պետք է ասենք ցավոք սրտի, բայց Հայաստանի տնտեսությունը չափազանց շատ է ինտեգրված Ռուսաստանի հետ, հա, եթե Ռուսաստանում կա տնտեսական աշխուժություն, կա տնտեսական աշխուժություն նաև Հայաստանում, եթե չկա այնտեղ աշխուժություն, չկա նաև այստեղ, հենց այս տարվա առաջին կիսամյակի ցուցանիշներով կարող ենք նայել, կտեսնենք, որ Հայաստանում արդյունաբերությունը նվազում է, շատ վատ ցուցանիշներ են եղել, չնայած ասենք պաշտոնական վիճակագրությունը փորձում է ներկայացնել ինչ-որ աճեր, բայց իրականում այդեղ, եթե նույնիսկ աճ կա, դա այսպես մեխանիկական ինչ-որ աճեր են, բայց որակական աճ Հայաստանի տնտեսությունը չի ապրել այս տարվա առաջին կիսամյակում, և դա մեծապես պայմանավորված է նաև Ռուսաստանում իրավիճակի հետ։ Հայկ, այս ֆոնին Հայաստանի փորձերը ինտեգրվել Եվրասիական տնտեսական համագործակցության կամ տնտեսական միության ինչպիսի։ Դա կարծում եմ, գիտեք, ամենահետաքրքիր, այսպես ինքնասպանության փորձի նման մի բան Հայաստանի։ Շատ ճիշտ եք նկատել։ Գիտեք ոնց, այս պահին բոլորը, նույնիսկ Ռուսաստանի մերձավոր այսպես պարտներները, հա, գործընկերները, Բելոռուսն ու
Ղազախստանը, փորձում են դիստանցիա պահել Ռուսաստանից։ Մենք ականատես եղանք, թե ինչպես Լուկաշենկոն շատ չոր, շատ կոշտ հայտարարություններ արեց Ռուսաստանի գործողությունների դեմ Ուկրաինայում, Ղազախստանը ընդհանրապես ձայն չի հանում, այսպես որևէ աջակցության, այսպես ակնարկ նույնիսկ չի անում Ռուսաստանին Ուկրաինայի դեպքերի հետ կապված, եւ այդ պարագայում, այսինքն Ռուսաստանը ակնհայտ է, որ հա հիմա մեկուսացման մեջ է, նույնիսկ իր ամենամերձավոր այսպես գործընկերների կողմից։ Ու այս վիճակում Հայաստանը ձգտում է ինտեգրվել այդ երկրի ստեղծած կառույցի մեջ, ասենք պատմական տեսանկյունից ավելի այսպես աբսուրդ իրավիճակ դժվար է նույնիսկ պատկերացնել, հա, այդ նույնն է, որ ասենք, չգիտեմ, որևէ երկիր ձգտեր մտնել երրորդ ռեխի մեջ, հա, Հիտլերի ժամանակ, 45 թվականի հունվարին, ասեմ, անհասկանալի իրավիճակը, ճիշտ ասած, բայց ես այդքան էլ միանշանակ չէի պնդի, որ այս պահին Հայաստանը ձգտում է, ամեն դեպքում ես մի քիչ, այսպես ասենք, լավատես, հա, գտնվեմ ու կարծում եմ, այս պահին Հայաստանը չի ձգտում ինտեգրվել ԵՏՄ-ին, հա, կամ Մաքսային միության, ինչպես ասում ենք, այլ ուղղակի ցույց է տալիս, որ ուզում է։ Իմ կարծիքով հիմա Հայաստանի իշխանությունները ոտքը դրել են արգելակի վրա։ Չգիտեմ, գուցե ես մի քիչ լավատես եմ այդ առումով, բայց ինձ մոտ տենց տպավորություն կա ամենայն դեպս։ Հայկ, նաև պատժամիջոցները արդեն նշեցի, որ հիմնականում տնտեսա-ֆինանսական են և ուղված են կարծես թե բանկերի քաղաքականությանը։ Այդ դա ինչ ազդեցություն կունենա դրամավարկային քաղաքականության վրա նաև Հայաստանում, որովհետև բանկերից մի քանիսը ներկայացված են նաև Հայաստանում։ Ու Հայաստանը դա դժվար է այսպես ձևակերպել դրամավարկային քաղաքականության վրա ազդեցություն, Հայաստանի վրա այդ պատժամիջոցների ազդեցությունը կարծում եմ պետք է նայել մի քանի տեսանկյունից, նախ կլինեն կարճաժամկետ ազդեցություններ, դա այդքան մեծ չեն լինի, առաջիկա ասենք, չգիտեմ, շատ պայմանականորեն ժամկետներ նշենք, հա, ասենք առաջիկա 1-2 ամսում մենք գուցեև չզգանք այդ պատժամիջոցների հետևանքները Հայաստանի վրա, բայց գնալով դրանք կխորանան, եւ այդ ազդեցությունը երկու տեսանկյունից պետք է նայել, հա, նախ Ռուսաստանից Հայաստանը ստանում մասնավոր տրանսֆերների 80% մոտավորապես, իսկ ինչպես գիտենք, մասնավոր տրանսֆերների ծավալը մոտավորապես կազմում է Հայաստանի պետական բյուջեի չափ գումար, այսինքն հսկայական նշանակություն ունի Հայաստանի սոցիալ-տնտեսական իրավիճակի վրա։ Եթե այդտեղ նույնիսկ 10-15% կրճատում լինի, դա աղետալի ազդեցություն կունենա Հայաստանի տնտեսության վրա։ Իսկ սպասելի են կրճատումներ այդ ուղղությամբ։ Ես կարծում եմ, որ հա, երկարաժամկետ բանի հեռանկարում նման նվազումներ կլինեն, կարծում եմ, ու այդտեղ նորից ասեմ, որ դժվար է ասել, դա բուն պատժամիջոցների ազդեցությունը կլինի, թե Ռուսաստանի ուղղակի տնտեսության ռեցեսիան դրա վրա կազդի։ Իսկ երկրորդը կոնկրետ ընկերությունների կոնկրետ ներդրումներն են, նրանց գործունեությունը Հայաստանում, հա, ասենք պատժամիջոցների տակ հայտնվել են բանկեր, ՎՏԲ-ն, Գազպրոմ բանկը, երկուսն էլ ակտիվ գործունեություն ունեն Հայաստանում, մեկ այլ էպիզոդով անցնում է Ռոսնեֆթը, հայտնի Յուկոսի պատմությունից, որտեղ Յուկոսի ամբողջ ունեցված գտվել է Ռոսնեֆթին, ու հիմա Յուկոսը 50 միլիարդ պիտի ստանա, չգիտեմ, դա կտան Ռոսնեֆթից թե որտեղից, բայց ակնհայտ է, իմ համար գոնե շատ, այսպես ասենք, շատ մեծ հավանականություն եմ ես տեսնում, որ Ռոսնեֆթը կդադարեցնի Հայաստանում որևէ ծրագիր իրականացնել, իսկ դա մեզ համար շատ մեծ սպասումներ էին կոնկրետ Նաիրիտի հետ կապված, որտեղ Ռոսնեֆթը պատրաստվում էր ներդրումներ անել հենց այդ ընկերությունում։ Կարծում եմ, որ կարելի է միանշանակ պնդել, որ ներդրումներ արդեն չեն լինի
Չունի, հա, ասենք, եթե Ռուսաստանը կառուցում է 3 հատ ատոմային սուզանավ, այդ սուզանավը երբեք եւ ոչ միտեղ չի օգտագործվելու, հավատացնում եմ ձեզ, որովհետեւ սուզանավի օգտագործումը իր նշանակությամբ դա հանգեցնում է 3-րդ համաշխարհային պատերազմի, որը որից հետո աշխարհը գոյություն չունի, դրա համար այդ պատերազմը երբեք չի սկսվելու, այսինքն այդ սուզանավը երբեք չեն օգտագործվելու։ Փոխարենը Ռուսաստան հսկայական միջոցները ծախսում է սպառազինության վրա եւ ուզում է, այսպես ասենք, ոտք գցել, հա, արևմուտքի, Ճապոնիայի, Ավստրալիայի տնտեսությունների հետ, որոնց հետ Ռուսաստանի տնտեսությունը ուղղակի համեմատելի չի, հա։ Այդ իմաստով էլի երկարաժամկետ տեսանկյունից Ռուսաստանի տնտեսությունը գնալով ավելի է թուլանալու եւ ազդեցությունն էլ Հայաստանի վրա համարժեք լինելու։ Ռուսաստանը, Ռուսաստանի տնտեսությունը որևէ տեխնոլոգիական, այսպես ասենք, արդիականացման վերջին 20 տարիների ընթացքում չի ունեցել։ Ռուսաստանի տնտեսությունը ամբողջովին կախված է հումքի արտահանումից, հումքի միջազգային գների փոքրինչ տատանումը նույնիսկ բերում է ուղղակի ազդեցության Ռուսաստանի տնտեսության վրա։ Օրինակ, կարող ենք էլի մի շատ հետաքրքիր օրինակ, մի քանի օր առաջ դադարեցվեցին Ռուսաստանում միանգամից 4 ավտոգործարանների աշխատանքները, հա, առաջին անգամ նման բան լինում Ռուսաստանում, ու բոլոր աշխատողներին մոտ 50,000 աշխատող գնացել են հարկադիր պարապորտի, եւ դա այն դեպքում, երբ որ ռուսական ավտոպրոմը ամենա պաշտպանված ոլորտներից է չակերտավոր, այսպես ասենք, հա, Ռուսաստանը խիստ պրոտեկցիոնիստական քաղաքականություն է վարում, որտեվ, ասենք, Եվրոպայից մեքենա բերելու դեպքում դուք աստխաբաշխական այդ ավտոին գնին համարժեք, մաքսատուրքեր ես վճարում, եւ դա պիտի ինչ-որ իրենց տրամաբանությամբ բերեր ռուսական ավտոմեքենաների մրցունակությանը, բայց դա էլ չի բերել, հասկանում եք, դա արդեն շատ հետաքրքիր, շատ լուրջ ու կարևոր հետևանքներ ունենալ եւ Ռուսաստան եւ բնականաբար Հայաստանի համար։ Եվ Հայաստանի համար, եւ վերջի հարցը, Հայկ, այս ամենը հաշվի առնելով Հայաստանն ինչպես պիտի դիրքավորվի տնտեսությունը ճիշտ կառավարելու, պլանավորելու կամ, չգիտեմ, պաշտպանվելու համար։ Դա մի քիչ, ճիշտն ասած, շատ բարդ հարց է, թե կա տնտեսության զարգացման դասական 100-ամյակներով փորձարկված որը երբեք Հայաստանում ցավոք սրտի չի օգտագործվում, դա իսկական, իրական, կատաղի մրցակցությունն է տնտեսվարողների դեմ, պետության մինիմալ միջամտությունն է տնտեսությանը եւ բոլոր տնտեսվարողների իրավական հավասարությունը պետության առաջ։ Այդ 3 պայմանները ապահովելու դեպքում մարդկության պատմությունը ցույց է տալիս, որ, չգիտեմ, 7 մղոնանոց քայլերով այդ տնտեսությունները զարգանում են, հա։ Հաստատ երբեք դա չի արվել, չի արվում եւ կարծում եմ առաջիկայում նույնպես չի արվի, իմանալով մեր գործող իշխանությունների դավանած, այսպես, արժեքային համակարգը, հա։ Այնպես որ ուրիշ որևէ տարբերակ այս իրավիճակում ես անձամբ չեմ տեսնում, գուցե ինչ-որ քայլեր կամ կիսաքայլեր կարվեն, ընդամենը, այսպես ասենք, ազդեցությունը նվազեցնելու, մեղմելու ուղղությամբ կհաջողվեն դրանք, թե չեն հաջողվի, ես դժվարանում եմ ասել, փորձը ցույց կտա։ Առաջիկայում մենք կզգանք մեր մաշկի վրա։ Այո, կզգանք, կարծես։ Շնորհակալ եմ, Հայկ, շնորհակալ եմ մեկնաբանությունների համար, շնորհակալություն նաև ձեզ։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի տնտեսական վերլուծաբան Հայկ Գևորգյանի հետ, շնորհակալ եք հետևել Սիվնետին։